Գոնսալեսի հրավերը Հայաստան դեռ 1 տարի առաջ էր դրա մասին խոսվում, եւ հրավերը պետք է լիներ ֆիլհարմոնիկում, պետք է տեղի ունենար համերգը ֆիլհարմոնիկում, սակայն բոլոր գործողությունները իրականացնելուց հետո հանգարծամա եղավ Անտոնիո Գոնսալեսի մայրը եւ այդպես համերգը չեղել համարվեց։ Դրանից հետո հանցնելով մի քանի ամիս Օպերայի թատրոնի ղեկավարության առաջարկվեց, որպեսզի Անտոնիո Գոնսալեսի համերգը անցկացվի Օպերայի թատրոնում։ Դա շատ ուրախ կերպով ընդունվեց ղեկավարության կողմից, ներկայացվեց Անտոնիո Գոնսալեսի նյութերը ղեկավարությանը, մասնավորապես Կարեն Դուրգարյանին, օրկեստրի ղեկավարին Օպերայի թատրոնի, և բացարձակ ոչ մի խոչընդոտ տեսնելով մարդիկ համաձայնվեցին հրավիրել Անտոնիո Գոնսալեսին Օպերայի թատրոն, որպեսզի ելույթ ունենա օրկեստրի հետ Ռախմանինովի երկրորդ կոնցերտը նվագելու։ Ուրեմն ամսի 5-ին էր նշանակված համերգի օրը, ժամը 7-ին։ Խնդիրը մենակ կապված էր Անտոնիո Գոնսալեսի և Կարեն Դուրգարյանի այդ անհասկանալի փոխհարաբերության մեջ։ Անտոնիոն անընդհատ ինձ փորձում էր, և որպես ես իրեն բացատրեմ, թե ինչ կերպով է բացատրվում Կարեն Դուրգարյանի այդպիսի ատելությունը իր հանդեպ, մենք անընդհատ փորձում էինք հասկանայինք խնդիրը ինչում է կայանում։ Ամենակարևորը այն է, որ Անտոնիո Գոնսալեսը իր համերգը նվիրում էր ցեղասպանության 100-ամյակին։ Ամենակարևորը մարդ, որը բացարձակ ոչ մի կապ չունի հայ ժողովրդի հետ, մարդ, որը Իտալիայի հանրապետության քաղաքացի է եւ ճանաչված երաժիշտ, ուզում էր իր փոքր ավանդը ունենալ ցեղասպանությունը, որպես այդպեսի լուսաբանելու, հա, իր ազգում, իր հասարակության մեջ, և մենք ուղղակի ապշած մնացի, և ես որպես հայ մարդ ամաչում եմ այսօր, մենք այսքան խոսում ենք ցեղասպանության մասին, և հայտնվում է մեկը, որ ուզում է գա ինչ-որ մի լավ բան անի այդ շրջանակներում, նրանք վիրավորում են։ Ինչ ասել Դուրգարյանի և Անտոնիո Գոնսալեսի փորձելու ժամանակ կոնսերվատորիայում երեկոյան, ժամը 8-ին, երբ որ նրանք փորձեցին, եկան ընդհանուր հայտարարի, որ մյուս օրը ոնց պետք է իրանք նվագեն և հանդես գան, հանդիսատեսին, հայ, մեկը մյուսով տենց շատ հիացած հրաժեշտ տվեցին։ Կարեն Դուրգարյանը խնդրեց, որ առավոտյան պայմաններ ստեղծվի Անտոնիո Գոնսալեսի համար, որ ինքը փորձանի։ Անտոնիո Գոնսալեսին առաջարկվեց առավոտյան փորձանել, և ինքը շատ սիրալի ձևով սկսեց փորձելը, և փորձից հետո նա գնաց բնականաբար հանգստանալու հյուրանոց պատրաստվելու համար միջոցառմանը։ 5:25 րոպե զանգահարում են ինձ խմբի վարիչը և ասում է, ուր է այդ դաշնակահարը։ Ասի, դաշնակահարը 10 րոպեի ընթացքում վերցրել են արդեն իրեն, կմոտենա օպերա, բա Կարեն Դուրգարյանը իրեն է ուզում։ Ասի 10 րոպե, մարդը մեքենայի մեջ է, պետք Ալավերդյան, Թուֆենկյան հոթելից հասնեն Օպերայի թատրոն մեքենայով։ Ես մոտենում եմ թատրոնի դռանը, կենտրոնը բաց եմ անում, մտնում եմ, Կարեն Դուրգարյանը կանգնած ահավոր գոռալով, իստերիկ ձևով ինձ ասում է, ուր է այդ դաշնակահարը։ Ասում եմ, այդ դաշնակահարը 5 րոպեից այստեղ կլինի, ես 5 րոպե չեմ սպասի, նայի, ես քեզ տալիս եմ 10 րոպեից, ոչ ավել 10-ն էլ չէ, չեկավ, ես արկեստրին ասում եմ գնացեք, գոռալով իստերիկ թողեց գնաց։ Նրա գնալուց հետո մոտենում են, Անտոնին ասեց, ինչ է եղել, ես ինչ խառնավ շփոթ վիճակա, ասի Անտոնի, արի գնանք դեպի դալիճ, գնում ենք դեպի դալիճ, մտնում ենք դալիճ, ասում են, ինչն է պատճառը, Կարեն Դուրգարյան, ինչու եք դուք այսպիսի վիճակ ստեղծել, ինչու՞ն է պրոբլեմը, պրոբլեմ չկա, պրոբլեմը ձեր մենեջերի մեջ է, խնդրում եմ բարձացեք բեմ։ Ասեց, օքե, պրոբլեմ չկա, Անտոնիոն բարձացավ բեմ, նստեց դաշնամուրի մոտ, ես դուրս եկա, անցնում է ընդամենը 5 րոպե կամ 10 րոպե, ոչ ավել, Կարեն Դուրգարյանը դուրս է գալիս և հայտարարում է, որ համերգը չի կայանալու, բացվում է դռները, Անտոնիոն ինձ կանչում, ասում է, սա ասում է ահավոր բան է, այսինքն ստրեսի մեջ ինձ գցեց այդ մարդը, սա ինչ է անում ինձ հետ, ինձ կողքին կանգնած էր իտալերենի թարգմանիչ, մեր թարգմանիչը պրոֆեսիոնալ թարգմանիչ ա եղել, սինխրոն թարգմանիչ, բավականին բարձր մակարդակի, բոլոր բառերը, բոլոր կետերը եղել է 100%-անոց թարգմանության մեջ։ Ասես, սա ինչ արեց ինձ հետ, ասես, Անտոնիո, ինչ տեղի ունեցավ այդ 10 րոպեվա ընթացքում, երբ որ դու բեմում նստած էիր, ասես, հետևյալ բանը, մենք առաջի օրը
այսինքն կոնսերվատոր եմ, արդեն ճշտված է եղել իրենց Դուրգարյան, Կարեն Դուրգարյան եւ Անտոնիո Գոնսալես բոլոր աշխատանքը, այսինքն իրենց դիրիժորի եւ դաշնակահարի principle աշխատանքի principle ոնց իրանք պետք է համակին հանդես գան դրան։ Ինձ անգամ զանգարեց, ասեց. Մարինա, perfect, արտակարգ աշխատեցի Կարեն Դուրգարյանի հետ, բրավոներով ինձ ասեց, բրավո մայեստրո, ձերքը սխմեց, ես հանգիստ եմ արդեն, problem չի լինելու։ Մտնում է, Ժան բան, երբ սկսում են աշխատել, Կարեն Դուրգարյանը ամբողջ տեմպերը փոխում է։ Եվ երեխա, կներեք, հարգելի իմ ժուռնալիստ, ես հիմա պետք է ցույց տամ, ինչպես ինքը ցույցվեց Անտոնիո Գոնսալեսը։ Անտոնիո Գոնսալեսը ցույց է տալիս ինձ։ Սկսեց ասում այսպես անել տեմպերը։ Արկեսերը սկսում այսպես աշխատել, ու Ասմայիսյան ասում եմ, ինչ է, սա դաշնամուրից դուրս գամ ես արդեն։ Ոնց եմ սա ես նվագում, սա ի՞նչ տեմպեր է։ Դա ասում է Անտոնիո Գոնսալեսը։ Ասեց, սա կատաստրոֆա է, սա նե պրոֆեսիոնալնի բան է, ինչ որ կատարվում է ինձ հետ։ Բերում ենք, նստած, Կարեն Դուրգարյան այդ ժամանակ դուս է գալիս, և ասում է, հավաքվեք այդ սենյակում, ժուռնալիստներ, եթե հիշում եք, այդ կառավարական սենյակում։ Մտնում է Կարեն Դուրգարյան, Շմավոն Գրիգորյան, Հրաչիկ Գրիգորյան, նստած է Անտոնիո Գոնսալեսը, դողում է, կապտած ամբողջ շրթունքները, գնում է այսպիսի վիճակ, խայտառակ մի վիճակ, դողոց է կապել մարդու, մարդը չի կարողանում հանգստանալ, Կարեն Դուրգարյանն ասում է, ասում է, ես համերգը հանում եմ, վերջ, այս մարդը չի նվագելու։ Ասում եմ, հարցնում եմ պատճառը, ինքը չի կարող նվագել, ասում եմ, ոնց չի կարող նվագել, երբ որ դու աշխատել ես այդ մարդու հետ, երբ որ դու այդ մարդուն ասել ես, պրոբլեմ չունենք, բրավո, ամեն ինչ իր տեղն է, և համերգից Եմ ժամ ու կես առաջ դու այնտեղ նստած նրան պարտադրում ես, որ նա Ռախմանինով երկրորդ կոնցերտը ծայրից ծայր անցնի, ծայրից ծայր։ Մարդն ասում է, no problem, կանցնեմ, անգամ մտել է ինքը կուլ տալիս։ Եվ ինքը հետագայում, երբ որ ինտերվյու տվեց, այդ ինտերվյու մեջ ասում է, ես անընդհատ ասում եմ, no problem, ամեն անգամ ինքը գնացել է կոմպրոմիսի օպերային թատրոնը, ունի հիմնադրամ, որի տնորենը այդ Շմավոն Գրիգորյանն է, այսինքն այդ Հրաչիկ Գրիգորյանների կաստան և Կարեն Դուրգարյան, որոնք անում են պրոյեկտներ, և այդ պրոյեկտների մասին երևի դուք տեղյակ եք, ինչ պրոյեկտներ են անում, այդ գործիքը մի հատ բերեցին այդպես, արաբական, լիբանանական, դա ազգային օպերային թատրոնում կարելի է անել։ Եվ այն հանգամանքը, որ նա տեսա, որ Մարինա մոտենում է իրեն, և իրեն առաջարկում է տարբերակ, իտալացի դաշնակահար է, ուզում է գա, Ռախմանինով երկրորդ, աներ քեզ հետ, ասեց, լավ, մի քանի ամիս առաջ դրանից, ասի, օրը, մոտավոր ինձ ասեք, դե ասեց, Ալեկո հետ դնենք փետրվարի 5-ին, ասի, հավ, սյո, ես այդ մարդուն ասում եմ, այսինքն դեռ բան չի սկսվել, նյութերը ուղարկվեց օպերայի թատրոն, որպիսի իրանք ծանոթանան, ով ինչպիսի երաժիշտ է, այսինքն Կարեն Դուրգարյանը, եթե պրոֆեսիոնալ դիրիժոր է, պրոֆեսիոնալ երաժիշտ է, ինքը պիտի նայեր այդ նյութերը, պիտի նայեր դա ինչ դաշնակահարա, ու մետ է ինքը աշխատելու երկու օր, նայելը, չի նայել, ես չգիտեմ, հարաբերությունները իմ և նրա սրվեց այն ժամանակ, որ 100% արդեն փաստը դարա, որ այդ մարդը իջավ Երևան, պատճառը հետևյալն է, որ կարող են կազմակերպել բարձր մակարդակի ընդունելություն, աներ կազմակերպչական փայլուն գործ, որը իրանք այդպես չեն կարողանում, և ոչ մի գումար չծախսել այս վիճակում, դու կարող ես ամսի 6-ին և 7-ին, չակ ասեց ես, որ մեռնեմ էլ, գնալու եմ, կապ չունի, ես այդ երեխեքի համար պիտի ցույց տամ, աշխատեմ իրենց հետ, փայլուն, ֆանտաստիկ հանդիպում եղավ Չայկովսկու երաժշտական դպրոցում Սաների պրոֆեսորական կազմի և Անտոնիո Գոնսալեսի հետ, հիացած մարդիկ նայում էին, հիացած աշխատում էին, դա մի հասկանում եք, երաժիշտ, արվեստագետ տարբեր են լինում, չեն կարող բոլոր երաժիշտերը, բոլոր արվեստագետները նույն ձևի լինեն, ամեն մեկ ունի իրեն մոտեցում իրեն գործի տեսակի մեջ,